ես հասկացա, որ այստեղ դուք ճախրել եք սովորեց։ Իհարկե։ Ճիշտ է։ Անտիգրավիտին ինքը իրենից այնպիսի կառուցվածք ունի կամակը, ինչպես տեսնում եք, որ թույլ է տալիս եւ ճախրել, եւ կախվել գլխի վրա, եւ այլ հիշել մանկությունը, հա, բաներ, որոնք ոք միայն մանկության ժամանակ են կարելի։ Մանկանալ։ Կարող է պահել մինչեւ 140 եւ ավելի կիլոգրամ։ Ձեր փազատումը տարբեր տեսակի հիվանդություններից, հա, ողնաշարային խնդիրների դեպքում, նույնիսկ մկանային լարվածության դեպքում։ Տարիքային սահմանափակում չունի անտիգրավիտին եւ ճկունությունը ձեռքբերովի է։ Պարզապես պետք է հաճախել անտիգրավիտիի պարապմունքներին։ Ես չգիտեմ, ինչ զգացողություններ եք դուք ապրում, բայց տեսնողի համար բավականին տպավորիչ է։ Այո, առաջին կախվելիս մենք անպայման ինչ-որ տաքություն են գլխի մեջ զգում, մեզ թվում է, թե հա, տաքացավ մեր գլուխը կամ ինչ-որ մեզ հետ կարող է վատման կատարել։ Արյուն հաստատ չի կաթա, խոսանում եմ ձեզ, որ նման միֆերին մի հավատացեք։ Երբևէ փորձել եք աշխարհին նայել գլխի վայր։ Հաստատ փորձեք, չեք փոշմանի։ Էնդորֆիններ, էնդորֆիններ։ Բարև ձեզ, դուք դիտում եք Միֆ թե իրականություն հաղորդումը, եթե դեռ չեք հասկացել, թե ինչ էին անում աղջիկները այս գամակներով, ասեմ, որ սա մարզաձև է, որը կոչվում է անտիգրավիտի։ Ավելին կօգնի մեզ պարզել մարզիչը, սիրով ներկայացնեմ, Քրիստինե Քեշիշյան, Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտի դոցենտ, պրեմիում կարգի մարզիչ, գեղարվեստական մարմնամարզության սպորտի վարպետ Քրիստինե Քեշիշյան։ Ուղղակի հրաշք էր այն, ինչ որ քիչ առաջ կատարվում էր, աղջիկները ճախրում էին, երբևէ չեմ փորձել, բայց այսօր ձեր օգնությամբ անպայման փորձեմ, որովհետև ինձ մոտ ես հասկացա, որ այստեղ դուք ճախրել եք սովորեց։ Իհարկե։ Ճիշտ է։ Անտիգրավիտին ինքը իրենից այնպիսի կառուցվածք ունի կամակը, ինչպես տեսնում եք, որ թույլ է տալիս եւ ճախրել, եւ կախվել գլխի վրա, եւ այլ հիշել մանկությունը, հա, բաներ, որոնք ոք միայն մանկության ժամանակ են կարելի։ Մանկանալ, իսկ դրանից առավել ինչ է ցանկանում յուրաքանչյուր կին, հատկապես բազմազբաղ առօրյայով, կապ չունի երեխաներ ունի թե ոչ, աշխատավայրում ղեր հոգնած, սա կարծում եմ լավագույն միջոցն է լիսքաթափման նաեւ։ Իդեպ պետք է ասեմ, այն պարապմունքները, որոնք հատկապես երեկոյան են ընթանում, շատ հիանալի միջոց է նաեւ լիսքաթափվել առօրյա հոգսերից, որովհետեւ մենք ամբողջ օրը լարված մեր աշխատանքով ենք տարված, եւ այդ պարկելը ուղակի այս գամակների մեջ եւ վայելել այդ հանգիստը, ինձ թվում է դա իդեալական օրվա ավարտ կլինի բոլորիս համար, ոչ միայն կանանց, նաեւ տղամարդկանց համար։ Նաեւ ես նկատեցի, տղամարդ կար նաեւ մարզվող, բայց ուզում եմ հարցնեմ, եկեք ամ մի փոքր սկզբից, այսպես ոգևորությամբ առաջ անցանք, անտիգրավիտի, ինչ է ասել, ինչ է նշանակում անտիգրավիտի։ Անտիգրավիտին ստեղծվել է ամերիկացի արտիստ Քրիստոֆեր Հարիսոնի կողմից 1991 թվականին, երբ նա ստեղծեց գամակներով օթային ակրոբատիկայի վարժություններ, հա։ Հետո 2007 թվականին ֆիթնես հզոր կազմակերպությունները առաջարկեցին որևէ մի համալիր ստեղծել, հա, անտիգրավիտի պարապմունքների համալիր, որը կարելի է օգտագործել բոլոր մարդկանց համար։ Եվ այդպես ստեղծվեց, տեսեք, հատուկ կտորից, ինքը մետաքսիա կտոր է, Եվ հատուկ կառուցվածք ունի, որը քան է կշռում, քանի կիլոգրամ կարող է պահել։ Կարող է պահել մինչև 140 եւ ավելի կիլոգրամ։ Այսինքն, այստեղ ոչ մի խնդիր չունենք մենք քաշի հետ կապված, եթե նույնիսկ ծանրակաշ մարդիկ են գալիս, բնականաբար այն կարող է պահել մինչև 200 կիլոգրամ, նայած կառուցվածքի, եթե դա ավելի երիտասարդների համար է, երեխաների համար ավելի թեթև քաշեր եւ իհարկե ավելի բարձր։ Այո։ Իր կառուցվածքը այս ճկուն, հա, էլաստիկ կառուցվածք թույլ է տալիս տարբեր տեսակի վարժություններ կատարել։ Եվ ամենամեծ առավելությունը անտիգրավիտի, ինչպես տեսակ, գլխի վայր դրություններն են, այսինքն դրա կոչվում են դեկոմպրեսիոն դրություններ, որոնք թույլ են տալիս ողնաշարը ձգվել, հանգստանալ, ստեղծում է մկանային կորսետ, որը ձեր փազատում է տարբեր տեսակի հիվանդություններից, հա, ողնաշարային խնդիրների դեպքում, նույնիսկ մկանային լարվածության դեպքում, հենց առաջին իսկ պարապմունքներից հետո մարդիկ թեթևություն են զգում, որովհետև ոչ մի ֆիթնես այլ ծրագրերում այդպիսի դիրքեր գրեթե չկան, հա, այս այլ հենց առավելությունն է։ Այո, հենց ի տարբերություն մյուս մարզաձևերի։
դրանում է, այսինքն ամենամեծ առավելությունը անտիգրավիտի կանոնում է նրանում, որ ունի գլխի վայրդրություններ, որը ոչ թե ուղակի ձեռքերով են կախվում, որը հաճախ թույլ չի տալիս, հա, ձեռքերը մեզ պահել մեր ծանրությունը, այլ հենց գոտկային հատվածից ենք կախվում, որը թույլ է տալիս ամբողջ ողնաշարը ձգել եւ այս դեպքում չեն հոգնում ձեռքերը, գտնվելով երկրի ձգողական ուժին հակառակ, եւ այստեղ տեսեք մեր ներքին օրգաններն են գտնվում այլ դիրքում, հանգստանում է մեր ողնաշարը, հանգստանում են մեր նյարդերը, մկանները ամբողջությամբ ձգվում են, ողնաշարի ողերը իրարից բավականին հեռացնում են, որոնք թույլ են, որը թույլ է տալիս հանգստանալ ամբողջ օրը։ Հիմա պիտի խնդրեմ գործողության մեջ, տեսնենք։ Իհարկե, մեծ սիրով։ Ինչքանով է հեշտ, իհարկե, ձեզ շատ հեշտությամբ հաջողվում է, դուք պրոֆեսիոնալ եք, բայց ես տեսա նաև աղջիկներին էր բավականին, ինչքան ժամանակ է պահանջում այս գլխավայր պտույտը իրականացնել։ Իրը պետք է ասեմ, Կարնեջան, այդ մեծ բազմության մեջ այսօր 80%-ը մարզվողների հենց առաջին անգամ էին հաճախել, այսինքն նրանք կատարեցին գլխի վայրդրությունը, հաստատ անմիջապես առաջին իսկ պարապմունքից։ Իհարկե, այստեղ խնդիրներ լինում գամակը ճիշտ դասավորել գոտկային հատվածում, մի փոքր ոտքերի շարժումները, հա, փաթաթելու ընթացքում կտեսնեիք, որ փոքրինչ դժվարություններ էր առաջանում, տեխնիկապես սխալներ կային, զուտ մասնագետի առաջին անգամ այդքան էլ որ արեցի միաժամանակ, բայց գրեթե շատերը կարող են նույնիսկ դա չնկատել, հա, եթե ոչ մասնագետ են, բայց պետք է ասեմ, որ այո, առաջին իսկ պարապմունքին իսկապես ինձ վստահում են հաճախորդները եւ առաջին իսկ պարապմունք կարողանում են այս վարությունը կատարել, եւ տեսակ տարիքային սահմանափակում չկար, ունեինք երիտասարդներ եւ ունեինք մեծահասակներ, որոնք կարողանում էին դա կատարել, եւ հաստատ մենք երկում ենք այն միֆը, որ անտիգրավիտին միայն երիտասարդ եւ այսպես ճկուն մարդկանց համար է, եթե չունես երիտասարդ տարիք եւ ճկունություն, ապա կդժվարանա զբաղվել այս մեր ֆիթնես ծրագրերի առավելությունը կանում է նրանում, եւ իհարկե մեր մոտեցումը կանում է առավելությունը նրանում, որ ցանկացած մարզվածություն ունեցող, ցանկացած ֆիզիկական պատրաստություն ունեցող մարդուն մենք կարող ենք, ես անձամբ կարող եմ հենց առաջին իսկ պարապմունքին, նույնիսկ անհատական մոտեցում ցուցաբերելով սովորեցնել պարզապես կախել, ուղղակի լսել, կատարել առաջադրանքը եւ կախվել եւ վստահել մարզչին եւ ինքներս մեզ, եւ շատ մեծ կամքի ուժ է ձևավորում այս վարժությունները, որովհետեւ մենք կատարում ենք մի գործողություն, որը մեր կյանքում երբեւե չեն կարել, այսինքն մենք ինքներս մեր մեջ բացահայտում ենք նոր որակներ, որը երբեւե չէին կարել։ Հերքեցինք այդ միֆերը, տարիքային սահմանափակում չունի անտիգրավիտին եւ ճկունությունը ձեռքբերովի է, պարզապես պետք է հաճախել անտիգրավիտիի պարապմունքներին։ Խնդրեմ, ዋው ես չգիտեմ ինչ զգացողություններ եք դուք ապրում, բայց տեսնողի համար բավականին տպավորիչ է։ Շատ տպավորիչ էր։ Փորձես ինձ հետ միասին։ Անպայման փորձելու եմ, չեմ կարող չփորձել, վերջում հաղորդման։ Մինչ այդ մի քանի միֆեր փորձենք հերքել, հա։ Հիմա երբ կախված էիք գլխի վայր, ես հիշեցի մեր հին տատենական այդ խոսքը, որ գլուխդ կախ, գլխի մեջ արյուն կկաթա։
Կարծես թե մեր մոտ անոթները այնտեղ բացեն ու միանգամից արյուն կկաթա։ Պետք է ասեմ, որ այո, առաջին կախվելիս մենք անպայման ինչ-որ տաքություն են գլխի մեջ զգում, մեզ թվում է, թե հա, տաքացավ մեր գլուխը կամ ինչ-որ մեզ հետ կարող է վատման կատա։ Այդ զգացողությունը բնական է, որովհետև գլխի վայրդրությունում արյան շրջանառությունը դեպի գլխի ուղեղ շատանում է, իհարկե ներքին օրգանները, հա, դեպի վերև հակառակ դեկոմպրեսիոն դրություն է, այսինքն անտիգրավիտի, ինչ է նշանակում, այսինքն զգուշական ուժին հակառակ, չէ՞։ Բնականաբար մեր արյունը անընդհատ իջնում է դեպի ոտքեր, նույնիսկ այտուցվում են, իսկ այս դեպքում, երբ մենք գլխի վայրդրություն ենք, հակառակը գնում է դեպի գլխուղեղ։ Այստեղ ինքնազգացողությամբ առաջնորդվելը շատ կարևոր է, Կարենե ջան, եթե իսկապես շատ վատ եք զգում, պետք է վերադառնալ նստել այդ երման դիրկայո։ Այո, բայց եթե գլխի մեջ արյուն չի կա, արյուն հաստատ չի կա, խոստանում եմ ձեզ, որ նման միֆերին մի հավատացեք, հարգելիները, սա պարզապես այն հնուց եկած, հա, չէ՞, որ այդպիսի մի երեխա գիտենք, որ գլխի վայր չի լինում տանը, երբևէ ոչ, չէ՞, գլուխ կոնցի են կատարում, տարբեր տեսակի ակրոբատիկ տարեր են կատարում, բայց դա հնարավոր է նաև մեծ տարիքում, իհարկե ոչ մեծ ակտիվությամբ։ Հակացություններ, ում է հակացուցված։ Եթե մենք ունենք արյան բարձր ճնշում, եթե ունենք օրուցքային որևէ հիվանդություններ, եթե ունենք գլաուկոմա, նման հիվանդությունների դեպքում բնականաբար հակացություններ կան, եւ իհարկե հղիության շրջանում, եթե ունենք հղիներ, գլխի վայրդրությունները պարզապես պարապմունքի ծրագրից հանում ենք գլխի վայրդրությունները։ Մնացած դեպքերում, եթե մենք ունենք սկոլիոզներ, եթե ունենք ողնաշարային ցավեր, մկանային լարվածություն, եթե մկանային կորսետը զարգացած չէ, ցանկանում ենք ամրացնել մկանները, լավացնել արյան շրջանառությունը դեպի գլխուղեղ, նույնիսկ կանանց համար շատ ուրախadir, եթե ուզում ենք մեր դեմքի մաշկը, հա, կնճիռներից ազատվել եւ վլավացնել արյան շրջանառությունը դեմքի մազերի աճը լավացնել, հիանալի միջոց է արդյոք։ Այստեղ կանգ ենք առնում, այդ ինչպես, ինչ կապ ունի անտիգրավիտի մաշկի հետ։ Ես քիչ առաջ նշեցի, տեսեք, երկրի ձգողության ուժի ներքո ինչպիսին են մեր կնճիռները լինում դեպի ցած։ Չէ՞, բոլորը մաշկը կախվում է, ինչպես եւ մենք ամբողջ։ Իսկ այս դեպքում, երբ մենք գտնվում ենք գլխի վայրդրությունում, մեր արյան շրջանառությունը դեպի գլխուղեղ, դեպի դեմքի մաշկ լավանում է, իսկ եթե մենք լավացնում ենք արյան շրջանառությունը դեմքի, բնականաբար դա նպաստում է դեմքի մկանների արյան շրջանառության բավարար կատարմանը, որը եւ թույլ է տալիս մաշկը տոնուսի բերել եւ իհարկե թարմ տեսք ունենալ, եւ իհարկե գիտենք, որ այն մարդիկ, ովքեր շատ են մարզվում, ավելի երիտասարդ տեսք ունեն։ Միշտ երիտասարդ են մնում, ավելի ազնիվ։ Դա հենց այդպես է, որ կա, որովհետեւ բնականաբար մեր տրամադրությունը, մեր ակտիվ շարժումները, մեր դեմքի արտահայտությունը եւ մարզված լինելը 100%-ով եմ ձեզ վստահեցնում, որ ավելի երիտասարդ տեսք է տալիս։ Ուզում մոտենանք գամակներին։ Ընդունված է կարծել, որ այս գամակներով աղջիկները կանայք պարզապես ժամանակ են անցկացնում, ինչպես սկզբում նշեցինք, հա, կարող են որպես խաղի վերաբերվել, ինչպես փոքրեն են բատուտ գնում, թրջկոտում եւ այլն, այսպես աղջիկները, հա, այս գամակներով, բայց արի ուտես, որ սա մարզման ձև է, նշանակում է հնարավոր է ավելորդ կիլոգրամներից ազատվել, ընդհուպ նաեւ կեցվածքի որոշ շտկումները իրականացնել, ճիշտ է։ Իհարկե, որովհետև հնարավոր է նիհարել գամակների օգտությունը։ Միանշանակ կարելի է, որովհետև այս պահին ես Սկարնե ջան ցույց տվեցի վարժություններ, որոնք այդքան ուժային չէին, հա, ավելի շատ դեկոմպրեսիոն դրություններ էին, զգողական վարժություններ էին, բայց անտիգրավիտի ծրագրում դուք հաճախ կարող եք հանդիպել նաև ուժային վարժությունների, որոնք բավականին մեծ էներգիա են ձեզանից տանում, եւ ի դեպ պետք է ասեմ, որ այն բարձությունները, որոնք օրգանիզմի համար անսովոր են, որոնք կարծես ստրեսային են, ասեմ, որ բավականին մեծ էներգիա են տանում, իսկ երբ ենք մենք քաշը նվազեցնում, երբ շատ ենք ծախսում, իհարկե շատ էներգիա ենք ծախսում, բնականաբար ցանկացած պարապմունք իր ձևով անպայման էներգիա է ծախսում, որը նպաստում է հարմնի հղկմանը եւ ավելորդ քաշից ազատմանը։ Ես նկատեցի, աղջիկները նույնիսկ պրես էին անում կախված վիճակով։ Ի դեպ, ես ասում եմ, որ մեզ հարկավոր են մարզված աղջիկներ, հա, մեր բանակին, այնպես որ ես պատրաստում եմ նաև զինվորներ ապագայում, քանի որ մեզ դա շատ անհրաժեշտ է, եւ այո, կախված զրույցնով տեսակ, որ կարելի հանգիստ կատարել
տղային որովայնի ու կաների համար վարժություններ։ Տղամարդ էր նաև աղջիկներին միացել։ Ահա, իդեպ ես միշտ ասում, տեսեք տղամարդ կա մեզ մոտ, հիմա ես տեսնեմ տղամարդիկ են ավելի ամուր եւ ուժեղ թեղ կանայք եւ իդեպ ասեմ, որ աղջիկները չեն զիջում իրենց մարզվածությամբ մեր տղամարդկանց։ Այդ լավ է։ Բայց փաստորեն չեն թողնում ես մի բանը մեզ համար, էլի Քրիստինա։ Ոչ, ես մտքում եմ, որ այսօր գենդերային հավասարությունը վերել է նրան, որ կարող են նաև տղաունը, որովհետև սա խիստ կանացի մարզաձև չէ, այս ֆիթնեսի ցանկացած ձևով կարող են մարզվել եւ տղամարդիկ, եւ կանայք։ Սովորաբար տղամարդիկ սիրում են ավելի մարզասարքերով մարզումները, այդպես շատ ուժային, բայց կան տղամարդիկ, որոնք գիտակցում են, որ ձգողական բնույթի վարժություններն են անհրաժեշտ, որպեսզի մեր մկանները գրագետ եւ ճիշտ մշակվեն եւ զարգանան։ Շատ լավ։ Եվ եթե կարող ենք մի որևէ վարժություն, որը ցույց կտա նաեւ այս պահին մեր դիտողներին, որ հնարավոր է ավելորդ կիլոգրամներից ազատվել կամ պրես ունենալ այս նույն գաղափարով։ Հիմա փորձենք ես այդ միասին կատարել։ Լավ։ Փորձենք։ Բացեցին գամակը, այսպես դու վերցնում ես այս գամակը, նախ ամենաառաջինը բացեցինք։ Ես ասեմ, որ առաջին անգամ ամենաառաջինը մենք մոտենում ենք այս գամակներին։ Ոչ մի անգամ չեմ փորձել, այնպես որ ներողամիտ կգտնվեք, եթե չստացվի։ Շատ խիստ չեն դրատի Կարինե ջան, ես վստահեցնում եմ, որ դու սա կատարելու ես։ Բարձրանում ենք ոտնաթաթերին եւ մոտեցնում մեր մարմնին։ Պետք է լինի այնտեղ գամակը, հա, իր բարձրությամբ, որտեղ ծալվում են մեր ոտքերը, այսինքն կոնքազդրային հոդի մոտ։ Կարինե ջան, հետարի, բաց։ Բաց գամակը։ Դա բարում ենք, այսպես սիրուն, կլորացած եզրերը բացեցինք, հիմա ներսից վերցրեցինք մյուս եզրը, կտորի կպցնում, դարձնում ենք երկու տակ, չէ, այսպես, միայն եզրերը, նորից դա բարեցինք ձախու աջ, շրջվեցինք մեջքով դեպի գամակը, ութ մատերը ներս, ահա, հավաքեցինք երեք հատ, մեկ, երկու, երեք, գնացինք հետ արմունկները դրեցինք ներս։ Արմունկները ներս, հա։ Նստում եմ։ Չէ, լսի ոնց ես նստում։ Սեղմի տուտուզիկի տակ, մի ոտքը բարձացրա ու հանգիստ նստի, չպարկես, ապրես։ Սա ուղղակի ձեռքերից։ Քաշի կտորը ձեռքերի ոտքերի տակ։ Հիմա երկու ձեռքը բարձրացնում ենք վերև։ Ճիշտ է, ճիշտ է, բռնի։ Ոտքերով հեծանի։ Սեղմի, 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 այնպես որ կտորը բարձրանա վերև։ Ահա։ Պահեցինք, սխմի, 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 ոտքերը էլի ներքև, էլի, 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 իջնեմ ներքև։ Սյո, մեջքի, ձերքերը սահեցին մեջքի հետևում գոտի, այսպես, ահը, պահեցինք, շատ ապրես, շատ ապրես, պարկում ենք դանդաղ գոտու վրա, ձերքերը սահեցին վերև, ձերքերը սահեցին վերև, դու պարկի, ոտքերը ուղի ռիչակ, պահի, հիմա ոտքերը բացեցինք ու փաթաթեցինք, հիմա դու կանես, շատ ապրես, վերջ, ձերքես բաց թողնեմ, ահա, վաու, վերջ, ստացվեց, թաթերը կպցրա իրար, մի ռոպե, մի ռոպե, այս ենց, պահի, թուլացի, թուլացր, ողնաշարդ, ամբողջությամբ թուլացրա, թուլացրա, ամբողջ ողնաշարդ, այո, իմ մոտ տպավորություն է, որ ես երկարում եմ, հիմա մենք երկարացնենք Կարինեն 2 սանտիմետր ավելի բարձրահասակ կլինի։ Հիմա փորձենք ձեռքերը դնել ծոծրակին, Կարինե ջան, եւ կլորանալով բարձրանանք վերև։ Արտաշունչ, շատ ապրես ու իջնում ենք շնչելով նորից։ Արտաշունչ, շնչենք։ Այո, փորձիր ճակատով հասնել ձեռքիս։ Շատ կեցես, նորից։ Կեցես։ Թուլացանք, հանգստացիր։ Ձեռքերը կողմ ապրեք։ Երբևէ փորձել եք աշխարհին նայել գլխի վայր։ Կարծես թե փորձեք, չեք փոշմանի։ Գլխի վայր դրությունը իսկ ես ձեռքերը ինչ որ այստեղից բացվում։ Այս դիրքում ամեն ինչ ճիշտ եղա կընկնի։ Կարինե ջան, հիմա նայում ենք ոտքերի այստեղ։ Ինչպես պիտի վերադառնամ ելվան դիրք։ Գլուխը բարձրացրեցինք, նայում ենք, որովայնին բռնեցինք ծնկի տակերից, ոտքերը բացեցինք, գլուխը վերցրեցինք առաջ եւ կտորը ձգում ենք ծնկների տակ, այսպես։ Գլուխը կախեք, քանի որ առաջին անգամ է իր կատարում, չենք թեքվում առաջ, չենք պարկում, պարզապես գլուխն ենք կախում։
Եվ հանգիստ խորոշնչում ենք, քանի որ առաջին անգամ էր, մենք մի քիչ երկար կախված չմնացինք, որպեսզի աստիճանաբար սովորենք, հա, գլխի վար դրություններին եւ հիշենք, որ եթե առաջին անգամ ենք մարզվում, բնականաբար սկսում ենք քիչ կախվել, երկար չենք կախվում, եթե բարդ ուժային վարժություն եք, հանակը քիչ են կատարում, որպեսզի ավելի գրագետ լինի։ Ես մի բան կփաստեմ։ Որպեսզի իջնենք, բռնում ենք վերևից, ձգվում եւ իջնում ենք։ Հիմա լսում ենք ձեզ։ Կիսվում եմ տպավորություններով, իհարկե անբացատրելի են բարեր գտնել փոխանցելու համար այն ինչ որ սկացի, բայց անկեղծ եթե ասեմ, իմ մոտ ես մի քիչ վերապահումով էի մոտենում ձեր պարզաբանումներին, որ անտիգրավիտիի միջոցով հնարավոր է ավելորդ քաշից սերփազատվել, երբ սկսեցինք պրես անել և ես հասկացա, որ դրան զուգահեռ այլ ձգումներ նույնպես կարելի է անել ու ծանրությունը արդեն թեթևությունը և դժվարությունը, հա, շարժումների արդեն համոզվեցի, որ չէ, միանշանակ հնարավոր է ավելորդ կիլոգրամներից ազատվել, միևնույն ժամանակ մեծ բավականություն ստանալ մարզումների ամբողջ ընթացքից։ Վերջում հարցուն էի, ինչպես են աղջիկները հեռանում, դժվարությամբ, հոգնած, հիմա այդ հարցը չեմ տա, որովհետև էնդորֆիններ, էնդորֆիններ։ Եվ հաճելի զգացում, եւ ասեմ, որ ես մի կերպ եմ գամակից նրանց հեռացնում, որովհետև ցանկանում են վերջում, մենք մի քանի րոպե պարկում են գամակների մեջ, թուլացնում ենք մկանները, հանգստանում ենք, դա ամենասիրելի պահն է հաճախորդների, որ հենց այդ ընթացքում կարծես թե ամբողջ օրվա ընթացքում ձեռք բերած այդ բաց նեգատիվը փորձում են ազատել հենց այստեղ։ Այնպես որ հիանալի մարզումներ եւ մկանների թուլացում եւ ռելաքս եւ նյարդերի հանգստացում եւ էնդորֆիններ, այնպես որ ամեն ինչը մեկում հենց այս գամակների օգնությամբ։ Ձեզ շնորհակալություն, Քրիստինա, հետաքրքիր զրույցի եւ այն հրաշք զգացողությունների համար, որ ինքս ապրեցի, բոլորին խորհուրդ եմ տալիս, միայն ավելացնեմ, որ իսկապես պետք չէ այցելել NASA-ի լաբորատորիա տիեզերքում հայտնվելու եւ այսպես ճախրելու թռիչքը իրականացնելու համար, պարզապես պետք է անտիգրավիտի պարապմունքներին ինտեգրվել եւ ճախրել ու վայելել էնդորֆինները։ Ողջորմ անցնում Կարնեջան, որպեսի որ բացահայտեցիք հենց մեր այս ծրագիրը, որտեղ շատերի համար դեռ անհայտ է եւ այո, այսպես թյուր կարծիք կա, որ ինչ իմաստունի է այդտեղ պարապել, ինչ կարող է տալ։ Ընդհանրապես զբաղմունք է։ Մեկ անգամ ընդհանրապես փորձելով եւ ընդհանրապես մեկ վարժություն փորձելով դուք կարողացաք դա բացահայտել։ Ձեզ եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ հիշեցնեմ, մենք զրուցում ենք պրեմիում կարգի մարզիչ, Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտի դոցենտ, ինչպես նաեւ գեղարվեստական մարմնամարզության սպորտի վարպետ Քրիստինե Քեշիշյանի հետ։ Դուք դիտում եք միֆ, թե իրականություն հաղորդումը տարբեր է միֆը իրականությունից։ Կհանդիպենք։